Սպարտակը մեր ամենատարեց մահապարտն է, 82 տարեկան միայն այս վերջին պատերազմում 83 մեզ հետ միասին մարտունի 2-ում, մարտունի 3-ում էին քարորիա պատերազմի ժամանակ։ Իսկ այս պատերազմին մեզ հետ չկարողացավ գալ ու ես համոզված եմ, որ եթե ինքը առողջ լիներ, կորոնայով պարկած չլներ հիվանդանոցում, ինքը կգար մեզ հետ։ Հիմա ես ուզում եմ, որ այսօրով ընդամենը մեկ բառ ասել. Ոչ մի կորուստ վերջնական չէ, քանի դեռ դու այդ կորուստի հետ չես համակերպվել։ Եվ այստեղ շատ հստակ է հնչում եվրեական այն մոտեցումը, որ 2000 տարուց ավել հրեաները կորցրած ունենալով իրենց պետականությունը, ամեն նոր տարի, երբ բաժակ էին բարձրացնում, ասում էին հաջորդ նոր տարին Երուսաղեմում։ Այսինքն նրանք այդպես էլ չկորցրեցին իրենց պետականությունը վերականգնելու գաղափարը։ Իսկ ինչու մենք պետք է կորցնենք մեր կորցրածը կորցրած համարելուց։ Ինչու պետք է համարենք կորցրած, կորցրած չէ։ Այսօր այո, դրությունը ուրիշ է, բայց եթե մենք միավորվենք, ինչպես հրեաները կարողացան 2000 տարի չմոռանալ իրենց պետությունն ու պետականության սուրբ երազանքը, մենք էլի կարողանանք հզորանալ, բայց որպեսզի մենք հզորանանք, նախ եւ առաջ պետք է մենք մեր եսից դուրս գանք, մենք դառնանք, ինչպես նախորդ իմ հարցազրույցում ես ասացի, մենք դառնանք եւ թողնենք այդ ճիղճիմ մոտեցումները։ Վերջի վերջո, եթե գանք քաղաքական ուրիշ վերլուծության, քիչ առաջ մեր ավագ ընկերը մի լավ բան ասեց, այս պայքարը իրականում, այսօրվա պայքարը, դուք ոնց ուզում եք ընկալեք մեզ համար, ինձ համար, մեր ընկերների համար, դա հարուստների եւ աղքատների պայքարն է, այն հարուստների դասակարգային պայքար է, այո, քաղաքական ոչ մի գաղափար չկա, այո, քաղաքական պայքար չկա, դասակարգային պայքար է, երբ որ հարուստները հստակ զգում են իրենց հարստությունը պահելու, մեծացնել, իսկ ժողովուրդը, որը աղքատության մեջ անգել իրենց պատճառով, ուզում է իրենց վերադարձնել իրենց ունեցածը։ Հոնասյանյան, բայց պատերազմը տեղի ունեցել։ Պատերազմը տեղի ունեցել հենց այդ հարուստների պատճառով, որոնք իրենց հարստությունը դիզել, իրենց հարստությունը դիզելու համար երկիրը թալանելու լափել են։ Այսօրվա օրով նորից կարող եմ ասել, երբեք դուք մեկը մյուսի հետ չխառնեք, ես ձեզ այնտեղ եմ ասել, այստեղ եմ ասում, այսօր այս մեր սուրբ օրվա կապակցությամբ մենք երատոն էլ պետք է նշենք, մենք քառատոն էլ պետք է նշենք, ու ես երթվում եմ Նիկոլ Փաշինյանի այն տեսակետի հետ, որ մենք 3 տարի պատրաստվել ենք պատերազմի ու դրանով դրդել ենք պատերազմ։ Գիտեք ինչ, այդ միտքը ես ավելին կասեմ, մենք իսկապես մեր 19 թվականի թռիչքով այո դրդեցինք, որպեսզի պատերազմը շուտ լինի, այո, որովհետև թուրքը հասկացավ, որ եթե մի որևէ սահմանից հետո մենք անցնենք այդքան հզորանանք, այլևս չի կարողանալու մեր դեմ, որովհետև թուրքը, քանի դեռ ինքը իր պատերազմի ձևերն էր կռում, մենք առանձնատներ էինք սարքում, հենց որ մենք չթողեցինք առանձնատներ կառուցել ու գնացինք երկիրը նոր զենքեր, նոր հնարավորություններ ստեղծելու, հասկացա, որ ևս մի քանի տարի եւ թուրքը նորից ծնկի կգա, դրա համար էլ ինքը սկսեց, եւ դա այդտեղ Ադրբեջանի գործոնը քիչ է, պանդեմիան օգտագործեց ամերիկական ընտրությունները, օգտագործեց Ռուսաստանին, չափացուցեցիք, որ 3 տարի թալան է տեղի ունեցել, բանակի հաշվին առանձնատներ են կառուցվել, դա ոչ չափացուցեցիք, բայց ինչ կարիք կա ապացուցելու, եթե ինչ կարի, բալիկ, ինչ կարիք կա ապացուցելու, եթե իհարկե աքսիոման չեն ապացուցում, եթե մարդը 10 տարի իրական պետություն ենք, աքսիոման որն է, պետք է դատավճիռ լինի, որի համաձայն մարդկանց դատավճիռները կլինեն, նոր ընտրություններից հետո դատավճիռները կլինեն, իսկ հիմա ես ձեզ ասեմ, եթե մարդը 10 տարի
եղել է պետական պաշտոնյա եւ 4 միլիոնանոց առանձնատուն է կառուցել որտեղից ինչու ես չեմ կառուցել դուք չեք կառուցել 4 միլիոնանոց առանձնատուն կարող եք ասել ինչու որովհետեւ չենք գողացել որտեղ չենք թալանել կները հասկացա՞ք պարզ ճշմարտություն կա ասում եք դատավճիռ այո դատավճիռները դեռ չկան չկան բայց կլինեն դատավճիռը պատճառը դուք գիտեք թե միջին ուղակը ինչպես է սաբոտաժի ենթարկում շնորհակալություն խնդրեմ